Անտալիայի դիվանագիտական համաժողովի շրջանակում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հարցազրույցներ է տվել Թուրքիայում գործող լրատվամիջոցներին։ Այս մասին տեղեկանում ենք ԱԳՆ մամուլի խոսնակի Facebook-ի էջից։ Արտաքին գործերի նախարարն Անտալիայում հանդիպել է հարավային հարևանության ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինայի հետ։ Այդ մասին Միրզոյանը տեղեկացրել է X-ի իր միկրոբլոգում։ Նախարարն ընդգծել է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում ձեռք բերված կարևոր հանգրվանը, խաղաղության պայմանագրի տեքստի ավարտը եւ Հայաստանի դիրքորոշումը ստորագրելու այն։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնության մրցումային երկրորդ օրը Հայաստանն ունի 3 մասնակից, այս մասին հայտնում են Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիայից։ Հայաստանի հավաքականից պայքարի մեջ կմտնեն Եվրոպայի գործող չեմպիոն Ալեքսանդրա Գրիգորյանը եւ Իզաբելա Յայլյանը։ Իրանն ու ԱՄՆ-ն Օմանում ավարտել են Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների առաջին փուլը, որը երկու երկրները կառուցողական են որակել եւ հաստատել, որ հաջորդ շաբաթ տեղի կունենա քննարկումների երկրորդ փուլը։ Բանակցությունները դիտվում են որպես կարևոր առաջին քայլ պարզելու, թե արդյոք կարելի է գործարք կատարել։ BBC-ն նշում է, որ Իրանի գլխավոր բանակցող արտգործնախարար Աբբաս Արաղչիի բնութագրումը բանակցությունների վերաբերյալ դրական է եղել եւ հավելում, որ բանակցություններին հաջորդած հայտարարության մեջ Սպիտակ տունը նույնպես նշել է, որ քննարկումները շատ դրական ու կառուցողական են եղել։